ՍիվիլՆեթը սկսում է ուղիղ միացումը, բարև ձեզ, ձեզ եմ ներկայացնում իրավիճակը Հայաստանում և Արցախում։ Հակառակորդը հարավային ուղությամբ, Խուդաֆերինի ջրամբարի ուղությամբ մեծ կորուստներ կրելով նահանջում է։ Այս մասին է գրում Պաշտպանության նախարարության մամլոխոսակ Շուշան Ստեփանյանը, ապա հավելում. զգուշացրել էինք, դժոխք եք մուտք գործում։ Նմանատիպ գրառում է կատարել նաև Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանը։ Հայաստանն ունի ևս երկու ազգային հերոս։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այս մասին գրառում է կատարել։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Տիրան Խաչատրյանը և 5-րդ բանակային կորպուսի հրամանատար գեներալ-մայոր Անդրանիկ Փիլոյանը հատկապես վերջին ժամերի ընթացքում մարտի դաշտում փառքով պսակեցին իրենց անունը և կաժանանան ազգային հերոսի կոչման։ Նրանք շարունակում են իրենց հերոսական կռիվը հանուն հայրենիքի, փառք հայոց բանակին, գրել է վարչապետը։ Ադրբեջանն Արցախի խաղաղ բնակչության դեմ արգելված զենք է կիրառում, այս մասին տեղեկացնում է արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտից ոչ հեռու հայտնաբերվել է Ադրբեջանի կողմից արձակված կասետային հրթիռ 260-ից ավելի պայթած ու չպայթած բեկորային ռումբերով, որը միջազգային բոլոր կոնվենցիաների դրույթներով արգելված է կիրառել խաղաղ բնակչության վրա։ Նախարարությունը հավելել է, որ տարածքը, որտեղ հայտնաբերվել է հրթիռը, տնտեսական նշանակություն ունի, այնտեղ մարդիկ անասնապահությամբ, այգեգործությամբ և մեղվաբուծությամբ են զբաղվում, մոտակայքում չկա որևէ ռազմական օբյեկտ։ Անհրաժեշտության դեպքում Հայաստանը չի վարանի դիմել ՀԱՊԿ-ին։ Այս պահին Հայաստանի արտգործնախարարության փոխնախարար Շավարժ Քոչարյանի բնորոշմամբ անհրաժեշտություն չկա։ ՀԱՊԿ-ին ֆորմալ չդիմելը, սակայն չի նշանակում, թե Հայաստանը ՀԱՊԿ-ի հետ չի աշխատում անընդհատ ռեժիմով։ Եթե եղավ հարձակում Հայաստանի վրա, այո, կդիմենք, նշել է Շավարժ Քոչարյանը։ Արցախի Հանրապետության նախագահ Հարայիկ Հարությունյանն այսօր ընդունել է Հայաստանի ազգային ժողովի «Իմ քայլը» խմբակցության պատգամավորներին ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի գլխավորությամբ։ Անդրադառնալով ռազմաճակատում տիրող դրությանը, նախագահն ընդգծել է, որ առաջնագծի ողջ երկայնքով ռազմագործողությունները ինտենսիվ կերպով շարունակվում են, ընդ որում առավել ծանր մարտերն ընթանում են Քաշաթաղի շրջանի Իշխանաձոր, Կովկասական և Միջնավան համայնքների տարածքներում։ Իր հերթին ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը նշել է, որ Հայաստանի Հանրապետությունը բոլոր հնարավոր միջոցներով կանգնած է Արցախի կողքին և որպես Արցախի անվտանգության երաշխավոր իրականացրել և իրականացնելու է դրանից բխող յուրաքանչյուր անհրաժեշտ գործողություն։ Հունաստանի արտգործնախարար Նիկոս Դենդիասը նամակով դիմել է Եվրահանձնաժողովին Եվրոպական միության ընդլայնման հարցերով հանձնակատարին պահանջելով կասեցնել Թուրքիայի և Եվրոպական միության միջև ստորագրված Մաքսային միության համաձայնագիրը։ Դենդիասը նշել է, որ Թուրքիան չնախատեսված սակագներ և օրենսդրական միջոցառումներ կիրառելով շարունակում է միակողմանիորեն խախտել Մաքսային միության կանոնները։ Հույն նախարարը նաև կոչ է արել Թուրքիայի դեմ միջոցներ ձեռնարկելու հարցը անմիջապես վերանայել։ Ռուսաստանը Թուրքիայի հետ հաղորդակցության ընթացքում բարձրացնում է Սիրիայից և Լիբիայից Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի ահաբեկիչներ տեղափոխելու հարցը։ Ինչպես փոխանցում է ՏԱՍՍ գործակալություն, այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի, Մերձավոր Արևելքի և Աֆրիկայի հարցերով հատուկ ներկայացուցիչ փոխարտգործնախարար Միխայիլ Բոգդանովը։ Մենք քննարկում ենք բոլոր հարցերը, ասել է նա։ Պատասխանելով ճշտող հարցին, ռուսական կողմը արդյոք ընդգծում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի ահաբեկիչներ տեղափոխելու անընդունելիությունը, փոխարտգործնախարարն ասել է. իհարկե։ Այժմի լուրերն այսքանն էին, իմ գործընկեր Սաթենիկ Հակոբյանը զրուցել է Արցախից Հայաստան տեղափոխված արցախցի բալիկների հետ, նրանք այժմ բնակվում են ճամբարում, առաջարկում եմ դիտել տեսանյութը։ Հարթակից ես եկել։ Ասի շուշի։ Լուսի։ Որ գալիս մեկ հարցնում մամ, պապան ուր է։ Հետո ինք մամանց հետ իրանա նայում, հետո ֆորումա գալիս։ Հա, իմացա, գնացել է ձյաձյայի տուն։ Որտե՞ղ է։ Սահմանին պոստերում կանգնած։ Անունդ ի՞նչ է։ Մայամ։ Քանի տարեկան ես, Մարիամ։ 4 Որտեղից ես եկել։ Բալջա։
Երբ եկաք էստեղ։ Ժամը 8 եկա։ Ճավա էստեղ Մարիամ։ Հա։ Ինչ եք անում ամբողջ օրը էստեղ։ Խաղում։ Հացերին կոպի։ Բա դու գիտես ինչի համար եք եկել էստեղ։ Որտե կրվել են։ Կրվել են։ Ախեցել ես դու որ։ Չէ, քնած եմ եղել, թխել են, ես երեմ կացել, տեսել թխմեն։ Չեմ ոտքես կեցել, պեպե կշացել եմ պադվալ։ Անց է ծիգո։ Ինչ։ Ծիգո։ Որտեղից ես եկել Տիկո։ Մեր տանը։ Ստեփանակերտից։ Դեդոն է պեյալմոս, դեդոն։ Այս պահին Արցախի տարբեր շրջաններից եւ քաղաքներից ավետարանչական ընկերակցության ճամբարում հանգրվանել են 122 հոգի, դեռևս 10-15 հոգիներ, մոտ 4 ընտանիք պիտի ավելանան այսօր եւ վաղը։ Ուրեմն ընտանիքները եկել են այստեղ սկսած սեպտեմբերի 28-ից եւ 40-45 հոգյանոց խումբ էր եկել, այնուհետեւ ավելացան եւ հիմա այսօր ծրագրում ենք 140 մինչեւ հոգի մենք պահենք, մոտավորապես 60% երեխաներ են, որից մոտ 45-ը դպրոցահասակ երեխաներ են, կողքի գյուղի դպրոցն են հաճախում։ Ամինե ինչ է։ Եվա, Քանի տարեկան ես։ 10։ Որտեղից ես եկել։ Ստեփանակերտից։ Այնտեղ դպրոցը թողել ես եւ այլն, այստեղ դպրոց գնում ես։ Հա։ Հա։ Ոնց է։ Please։ Բոլոր ծախսերը կլինի սննդամթերք, տնտեսական, կենցաղային, բժշկական բոլոր հարցերը հոգում է Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության Հայաստանի գրասենյակը։ Եվ նամանավանդ ունեն կողքից հովանավորներ, որ ջանք չեն խնայում օգնեն այս ժողովրդին հագուստով, սննդամթերքով, քաջալերանքով, նաև մարդիկ կա, որոնք մշակութային փոքր խմբերով գալիս են եւ մարդկանց ժամանակը հաճելի անցկացնում, ունենք կամավոր բժիշկ իրենցից, ուրեմն օգնում են, մեզ օգնում են իրենց ծառայությունով, մաքրության հարցերով, ճաշարանի հարցերով։ Շահումյանի շրջանից գյուղ Ականաբերդից ենք եկել, ունը ամսի 29-ի, իմ ամուսին առաջնագծում ան, դե վարորդա, համել զենքերի վրեն էլի աշխատում։ Շատ լավ են, հա, մի հատ սենյակ հատկացրած, տակ ջուրը, սար ջուրը մեջին, իմ կիսուրնա 75 տարեկանա, մեկ էլ իմ 5 երեխաներն են։ Լավ եք էստեղ ձեզ գում։ Դե որ մեր երեխեքը պատերազմ ու գյուլին առաջին։ Տղիս հարցնում, ասում եմ, տղա ջան, ասում են մոտի գյուղում բանա սնարադա վերինգել, ասում իման պատանք մի հատ ալել, հովագջում քանի հատ ալել, սաղ մրկուխովն անցկցը։ Էդ որը ես չկրացի, որ ճաշել ուտը։ Դե իշտը վերի սաղլող սաղսավը մաթել մնացել ներկու տղավան եմ, գյուլին ռաչին։ Սա ինչ է, սա ինչ աղշարք էր, 73 տարեկան կնակ եմ, 3 անգամ պատերազմը տեսա ես, մի ապրելինը, մկել տրանա առաջ, մկել ես, ուղակին ոչ մարնում, ոչ էլ ապրում եմ։
Ես Մոսկվայում ապրում, հա։ Խաբարը առավոտ ժամը 6-ին 6 զանգ է եկել։ Հանգերում ցուսպեն, սկացը ասալան լիվեն մարտունի բամբիտն արապեն։ Դե զանգում տուալ դիա, ասալան կրող։ Առաջին օրը սպասալում սամ կարող է թիթև պենի բրցնեպեն։ Ուժը երրորդ օրը հասկանալ է վեր սա մոծ պատերազմ է, ուստի պատերազմ տասած չի մեր երկիրը։ Դե որոշում կարեցրալ վեր իմ տղը ստղա։ Մեր տղը ստղա է, մուկ օրիշ տարբերակ չունենք, մուկ Ղարաբաղցի ենք։ Կրողը վեր սկսում է, մուկ MPD-նինք ստղմաց, օրիշ տղ չունենք։ Խաղաղ ժամանակ մուկ կարինք լավ ապրենք, Մոսկվա ապրենք, Ամերիկա ապրենք, ամեն տեղ էլ ապրենք, բայց հենց ստղ պատերազմ է սկսում, մի հատ գործողություն է սկսում, մեր տղը ստղա, բայց օրիշ քինալի տղ չունենք։ Կխաղաղվե, կպրծնե հաղթանակավես պատերազմը կտանինք, նրանից հետո մեր երկիրը կշենացնենք, հինգիդամ քաղաքներին կսարքենք, լող տրնողը, ինչքան հարց կա լող լուծվող հարցերը։ Ու ես նման հազարավոր մարդիկ կան արտասահմանում, Ռուսաստանում, վեր պատրաստում ես Եվրոպային ներկայանան։ Իրանց կարիքը մինի նկա ոչ, բայց լող խոզիման օր առաջ կյան, որովհետև մեր գործը դույս գործ է, մոք գյուդում եք մոք ինչ-որ ենք պայքարում, մազորիշ տարբերակ ունիք վեջ, սաղս գիտակցում եք դա։ Ղարաբաղը հողը սուրբ հողը, սաղս դա գիտակցում ենք, որովհետև մարդկանց կյանքի գնով պահված ողա։ Մենք ստեղ ինչի համար ենք, մենք ստեղ մեր հողի համար ենք, մենք ստեղ մեր ապրելու համար ենք, մենք ստեղ մեր ապագայի համար ենք կանգնած։ Մենք եկել ենք ստեղ ոչ թե մեռնելու, մենք եկել ենք ստեղ ապրելու։ Ես չապրեմ, իմ երեխեն պետք է ապրի։ Ես այսօր ստեղ պահում եմ իմ Երևանում նստած իմ երեխու, իմ կնոջ պատիվը, իրանց կյանքը, էտա։ Всё, ինչ կապ ունի։ Ես այսօր ստեղ Ղարաբաղում եմ, իմ հայրենիքն է, թե Երևանում իմ տան դեմն եմ նստած ավտոմատով։ Ոչ մի վտանգը մեկ է, հայության կռիվ է։ Դրա համար ստեղ եմ կանգնած։ Մեր սահմանը տարբերություն չկա, Երևանում ենք, թե որտեղ ենք։ Մեր սահմանն է, պիտի պահենք, մեր հողն է։ Դրա համար ենք եկել բոլորս։ Եկել ենք ու տուղներս միլիոն է, սաղացել պատրաստ ենք ամեն ձև պահենք մեր հողը։ Չպահեցինք մուշում, չպահեցինք Սասունում, էսի վերջի տոշկա է, ստեղ ենք պահելու։ Ինչ ուզում ա լինի, սրանից ենք կողմ էլ տեղ չկա։ Ղարաբաղից հետո հաջորդը Զանգեզուրն է, հաջորդը Նախիջևանով կապվեց իրար, Հայաստան վերացավ։ Չկա տենց հայություն վերացավ, ոչ թե Հայաստան։ Հայ բառը աշխարհի երեսից վերացավ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի միջնորդությամբ Հայաստանն ու Ադրբեջանը հոկտեմբերի 17-ին համաձայնել են նոր հրադադարի շուրջ, որը պետք է գործեր հաջորդ օրվանից։ Զարմանալի չէ, որ այն մեծ արձագանք է գտել ադրբեջանական տիրույթում եւ ուղեկցվել է քարոզչական մեծ պաթոսով։ Հաշվի առնելով նախորդ դառը փորձը, երբ հոկտեմբերի 10-ի հումանիտար հրադադարի համար բավականին սուր քննադատություններ էին հնչել իշխանությունների հասցեին, Ադրբեջանի ղեկավարությունն ու մերձիշխանական մամուլն այս անգամ ամենքեւ փորձում էին ցույց տալ, թե երկկողմանի նոր համաձայնությունը Ադրբեջանի բարի կամքի դրսևորում է՝ ի պատասխան հայկական կողմի խնդրանքների։ Ավելին, ադրբեջանական մամուլում կեղծ լուրեր են տարածվել, թե իբր հայկական կողմն ամենքեւ փորձում է կապ հաստատել Իլհամ Ալիևի հետ։ Դրանով Ադրբեջանը նպատակ է հետապնդել հնարավորինս նվազեցնել ադրբեջանական ընդդիմության եւ հանրության հնարավոր դժգոհությունը հումանիտար նոր հրադադարի հարցում եւ ցույց տալ, որ պաշտոնական Բաքուն նախկինի պես վճռական է նախաձեռնած գործողություններում։ Անշուշտ, նաեւ այդպիսի կասկածների փարատման էին ուղղված Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակ Լեյլա Աբդուլլայևի պարզաբանումները CNN Թուրքին, որտեղ վերջինը շտապել էր հայտնել, որ հումանիտար նոր հրադադարը բնավ չի նշանակում ռազմական գործողությունների ավարտ։ Ինչպես ցույց են տվել ռազմաճակատի զարգացումները, Ադրբեջանը նախկինի պես հավատարիմ չի մնացել հումանիտար հրադադարի խոստմանը եւ շարունակել է Հայաստանին մեղադրել նոր հարձակումներում։ Ադրբեջանի պնդմամբ հայկական կողմը փորձել է նորից թիրախավորել Մերձկասպյան խզեի շրջանը, ինչպես նաեւ Մինգեչաուր քաղաքը։ Հատկանշական է, որ դեպքի վայրից որևէ պատշաճ լուսանկարի բացակայությունը ադրբեջանական կողմը փորձել է քողարկել այն հիմնավորմամբ, թե իբր պաշտպանական միջոցները օդում խոցել են դրանք, վնասազերծելով հայկական զինուժի արձակած հրթիռները։ Թեպետ ադրբեջանական մամուլում իրադարձությունները ներկայացվում են բացառապես հաղթական լույսի ներքո, Ադրբեջանի իշխանությունները աչալուրջ են քննադատության հանդեպ։
Ռուսաստանաբնակ թալիչ գործիչներից մեկի ֆեյսբուքյան էջից տեղեկանում ենք, որ օրերս իրենց է այցելել Մոսկվայում ադրբեջանական համայնքի ղեկավար Աղադադաշ Քարիմովը։ Վերջինիս այցը պատերազմի այս օրերին ամենևին պատահական չէ, քանի որ տեղի թալիչ մտավորականությունը բազմիցս բողոքել է, որ Ադրբեջանի ղեկավարությունը միտումնավոր առաջնագիծ է ուղարկում երկրի ազգային փոքրամասնություններին, հատկապես թալիչներին, եւ այդ կերպ Ադրբեջանում խեղվում է թալիչների ժողովրդագրական պատկերը։ Հետևաբար հասկանալի է, որ Աղադադաշ Քարիմովի միջոցով Ադրբեջանը փորձել է միասնություն քարոզելով հարթել առկա խնդիրները թալիչ մտավորականության հետ։ Պատերազմի օրերին իշխող ուժի հասցեին քննադատությամբ է հանդես գալիս նաև ընդդիմադիր Ադրբեջանի ժողովրդական ճակատ կուսակցության առաջնորդ Արիկ Հարիմլին։ 3 հոկտեմբերի 18-ին Facebook-յան իր պաշտոնական էջում գրառում էր հրապարակվել այն մասին, որ շուրջ 6 ամիս է ինչ Ալիկ Հարիմլիի եւ իր կնոջ հեռախոսները արգելափակված են եւ անգամ ինտերնետ մուտք գործելու հնարավորություն չկա։ Գրառման վերջում հիշեցվում էր, որ եթե քաղաքական որոշում կայացվի հեռախոսակապ արգելափակելի ուղղությամբ, ապա դրանով իշխանությունները լուրջ սխալ կգործեն։ Ուշագրավ է նաև Քարիմլիի մեկ այլ ֆեյսբուքյան գրառում, որում ադրբեջանցի ընդդիմադիր գործիչը իր հիացմունքն է հայտնել Բելարուսի ժողովրդի նկատմամբ։ Հրապարակելով բազմահազարանոց հանրահավաքի տեսանյութ, Քարիմլին հաղորդել է, որ բռնաճնշումները չեն կարող կանգնեցնել երկրի քաղաքացիներին, ապա հավելել, թե ազատությունը հաղթահարում է վախերը։ Անշուշտ այս գրառումը պատահական չէ պատերազմի այս օրերին եւ յուրահատուկ ակնարկ է Ադրբեջանի քաղաքացիներին հետևելու բելարուսների օրինակին։ 3 քրդաբնակ շրջանակում ելույթ է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Նա Ադրբեջանին ուղղված իր խոսքում այս անգամ չի բավարարվել միայն ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին 30 տարվա բանակցություններում այսպես կոչված անգործության մատնվելու մեղադրանքով, այլ նաև բացահայտ քննադատել է Ռուսաստանին, Ֆրանսիային եւ ԱՄՆ-ին Հայաստանին ընթացիկ պատերազմում զենքով աջակցելու համար։ Սրանով Էրդողանը կրկին փորձում է ցույց տալ, որ Թուրքիայի աջակցությունը Ադրբեջանին ավելի քան օրինաչափ է։ Հարկ է նկատել, որ Էրդողանի այս հայտարարությունը ընդհանուր առմամբ համահունչ է Ադրբեջանի նախագահի հոկտեմբերի 17-ի ուղերձին, որում Ալիևն իր զարմանքն էր արտահայտել Հայաստանի զինամթերքների առատության առնչությամբ եւ ակնարկել, թե Հայաստանը օգնություն է ստացել այլ երկրներից։ Հրադադարի երկրորդ օրն է, որը չի պահպանվում, հյուսիսում եւ հարավում շարունակվում են ծանր մարտերը։ Ստեփանակերտում եւ Շուշիում հարաբերական անդոր է, մարդիկ դուրս են եկել նկուղներից, ապաստարաններից, կյանքը այս երկու քաղաքներում կամաց վերադառնում է բնական ունհուն։ Արդեն դուրս եք եկել փողոց։ Դե մենք միշտ էլ դուրս ենք գալիս փողոց, ոչ մի ժամանակ վախի զգացմունք չենք ունեցել։ Լավ ենք, գերազանց։ Ինչ եք մտածում։ Մտածում ենք, դե մեզ մոտ կա է, բայց Թուրքի մոտ չկա։ Կարամ ասեմ, որ մենք հաղթելու ենք, առանց մտածելու։ Իրանք շատ սխալվել են, որ այդ պատերազմը սկսել են։ Ինչու։ Որտե իրանք կռվելու են։ Կռվելու են։ Կռվելու են իրանք։ Հա, իրանք խախտում են ամեն ինչ։ Իրանք խախտում են զինադատարը։ Չէ, դուրս չենք եկել, դեռևս պատվալներում է, գիշերը։ Ինչ եք մտածում, հրադադար կա թե չկա։ Չէ, չկա։ 3 էլի Ստեփանակերտի օդում 2 անօթաչու սարքեր թռչում, ճիշտ է, խփեցին, բայց դե այս պատերազմը պիտի որ վերջ ունենա, որովհետև պատմականորեն, արդարացիորեն, աստվածորեն դա հայ հողնահայն էլ պիտի իր հողին Գերինա իրան հողին պահապաննա, այլ ելք չկա,
Հաջողություն եմ աղթում, հաղթանակը հայոց հասկնա, հայ քրիստոնյան է, ով հավատում է լավ է, փրկվելու է։ Հաղթանակը կա ունելու էլ է, երեխոցու։ Աստված նայում է երեխոցու, մի հատ պայծառ աստղադեղում։ Հաջողություն այնելու, լավ կացեք։ Կրակոցին 3 օր չենք աշխատել, 4 օր չենք աշխատել, բայց մնացած օրերը աշխատել ենք։ Արդեն շուկան բացվում է, երկրորդ օրն է, որ արդեն բացվում է։ Խե երկրորդը։ Չի աշխատել, ընդդեմ մի տղական այլ աշխատել, ես էլ միշտ եկել աշխատել, պահանջ կա, ժողովրդի պահանջը կա։ Պետք է սիգարետա, ջուրա, սոկա, պետք է վաճառենք։ Որտեղից հասցի։ Շատ լավ ենք, հզոր հայեր ենք, միշտ պատրաստ, ինչում ցանկանում, ես իմ սեփականությունից, այս սեփական հողոս է, ուրիշ ոչ իմ բան չեմ ուզում, իմ հողոս է, իմ անձնական, սեփական հողոս է, ես հողի համար եմ պայքարում, մեր հայության համար, ցավը տանի մեր հայությանը, խաղաղություն, առողջություն, փառք մեր հզոր հայ ազգին, ստեղծություն։ Այստեղ հավաքում ենք անխափան սնուցման սարքեր UPS-ներ, որոնք ձևափոխում ենք, որ 12 վոլտանոց ցանկացած մարդկոցից կարողանանք 220 վոլտ հոսանք ստանանք։ Այս ամենը անում ենք հիմնականում բանակի կարիքները եւ արցախյան ճակատը ապահովելու համար։ Բավականին շատ են բերում եւ հորդորում եմ էլի բոլորին բերեն, քանի որ կարիքը շատ կա եւ սարքերի անհրաժեշտությունը ամեն վայրկյան զգացվում է այնտեղ։ Արդեն մոտ 1500-ից ավել ուղարկել ենք եւ այս պահին մի քանի հազար պատրաստման փուլում է։ Արդեն աշխատում ենք գրեթե 7 օր եւ անխափան առավոտյան 10-ից մինչեւ գիշերը, կեսգիշեր աշխատում ենք այս։ Ամենակարևոր 3 բան պետք է իմանալ, թե ինչ է հարթաշուրթը, ինչ է զոդման սարքը եւ ինչպես երկու լար իրար միացնել։ Այս հատվածում հավաքում ենք նոր ստացված UPS-ները, հետո այս ամենը սորտավորվում է եւ ուղևորվում է մեր հավաքման կետ։ Տեսեք ինչ անջատաժ է այս բային։ Այս հատվածում սորտավորում ենք, որ ըստ մոդելների կարողանանք այս ամենը կազմակերպենք։ Այստեղ ձևափոխություններն է տեղի ունենում։ Մարդիկ բացում են, կատարում են զոդումը եւ հավաքում են, թեստավորում են եւ ուղարկում են արդեն այս հատվածում ամրացվում են սովորական լարերի գլխիկները։ Հիմա այստեղ ցույց տամ։
այս տարբերակով ամրացում են գլխիկները, որպեսզի հեշտ լինի մեր զինվորներին եւ Արցախի քաղաքացիներին օգտագործել այս ամենը։ Եվ վերջնական ստուգումից հետո պահեստավորվում են, որ ուղևորվեն դեպի Արցախ։ Փորձում ենք ավելի քիչ փոքր հոսանքից ստանանք ավելի շատ հոսանք, որ այնտեղ իրենց պետք է։ Այսօքով տեսա, հետաքրքիր այդ ինձ։ Մի քիչ մասնագիտական էր, փորձեցի գամ։ Ինչի համար եմ գալիս, որ թիկունքում օգնեմ տղաներին, ինչա որ կարող անենք։ Ընդհանրապես տպագրանում եմ աշխատում, որպես տնօրեն։ Մի կան գործ չկա, որոշ ցուցակագրվել են, որ տանին, հələ սպասում ենք։ Ինչպես շատ շատերը, ես էլ ստիպված տունը չես կարող դիմանաս։ Ինչ պետք է ինչ-որ մի բանով օգնել, թիկունքում էլ օգնել, շատ բաներ կա, որ կարելի է օգնել։ Մենք ժողովրդով գնում ենք, հավաքվել ենք, գնում ենք, որպեսզի մեր նամակները ներկայացնենք, մեր պահանջները ներկայացնենք ՄԱԿ-ի գրասենյակ։ ՄԱԿ-ը լռում է, տեսնելով լիքը անարտարություն, լռում է, ակտիվություն չկա, կարող է եւ խոսում են, բայց խոսում են, ասենք, մեկում մեջ։ Դրա մասին պետք է ակտիվ մասնակցությունը ՄԱԿ-ը ցուցաբերի, որովհետեւ եթե այս բանը իրանց համար Արցախը ինքը չեզոք գոտի է, ապա ինչու չեն այցելում Վարդենիս, ինչու չեն այցելում Գորիս, ինչու չեն գնում, չգիտեմ, մեր Հայաստանի Հանրապետության սահմանները, որտեղ որ նորից թշնամին ռմբակոծում է խաղաղ բնակչությանը, կրակում է երեխաների վրա, ինչու է լռում այս ամեն ինչի համար ՄԱԿ-ը։ Կարծում եմ, այսպես չի կարելի, հա, եւ երեք էլ մեր վարչապետը եւ նախագահան առաջարկեցին նաեւ այսպեսի մի տարբերակ, եթե Ալիևը բանակցությունների չգնա, ապա կլինի Արցախի անկախի ճանաչման հարցը։ Եվ դա կարծում եմ միակ ճիշտ տարբերակն է, որպեսզի ցույց տանք, հա, մեր Արցախի հայությանը, որ այդպեսով մենք իրենց կողքին ենք եւ աջակցում ենք։ Եվ բոլորիս կոչն է, որ միանան եւ այս հարցին վերջնական լուծում տանք։ Սա ոչ առաջին օրն է, ոչ երկրորդ, ոչ երրորդ, արդեն 22 օր այս պայքարի մեջ ենք եւ տեսնում ենք, թե ինչ է կատարում եւ նաեւ աշխարհն է տեսնում։ Կարծում եմ, որ իր դրական լուծումը պետք է որ ստանա, թե չէ այսպես չի կարելի, էլի արդեն։ Որտեղից եք նա։ Արցախից։ Մենք եկել ենք 8-րդ օրը պատերազմի, քայլեր ենք կազմակերպել, մասնակցում ենք այդ, որպեսզի վերջապես աշխարհը լսի հայ ազգի ձայնը, վերջ տան տերորիզմին, ավարտվի պատերազմը։ Որտեղից եք եկել, որ քաղաքի։ Ասկերանից, արդեն ահավոր էր, արդեն հնարավոր չէր երեխու հետ, եթե երեխան հետս չլիներ, ես մինչև վերջ այնտեղ իմ ընտանիքի հետ կմնայի, հիմի սաղ այնտեղ են, մայրս, կիսուրս, ամուսինս, բոլոր այնտեղ են։ Ձեր ամուսինը առաջնագծում է։ Այո, առաջին ցորվանից կամավոր։ ՄԱԿ-ը ինչ է որոշում։ Ամբողջ Հայաստանի հողերը, թուրքերը տոտորած են կազմակերպել, վերցրել են մեր երկրից մեր հողերը, հիմա էլ ուզում են Արցախը վերցնեն, դա բացառված է։ Արդեն իրանք պետք է որոշեն կամ դես կամ դեն։ Եթե հանկարծ մի սխալ որոշում կայացրեցին, որ 5 շրջանը տան, ուրեմն մենք էլ են գնալու կռիվ, կանայք էլ են գնալու, մի քիչ հող չունենք տալու մենք։ Ամեն վարկան պատրաստ ենք լինենք մեր հայ ազգի կողքին ու հուսով ենք, որ լավ կլինի ու մենք կհաղթենք։ Դուք որտեղից եք։ Մենք Սիսյանից ենք, մենք բոլորս եկել ենք Սիսյանից ու հաստատ չենք նահանջում։ Մտածում ենք, որ լավ է լինելու։ Ու մենք չենք ուզում, որ մենակ լինենք, ուզում ենք, որ բոլորդ մեր կողքին լինեք։
լավ կլինի։ Ես հպարտանում եմ հայ լինելով ու մանավանդ կին լինելով, որ ծառայում եմ ու բուժքույր լինելով հանդերձ իմ ազգի կողքին եմ, իմ եղբայրների ու իմ ընկերների, իմ ընտանիքի նույնիսկ։ Ձեր ընտանիքը ինչ է մտածում, ոնց ընդունեցին այն բանը, որ դուք եկել եք ստե առաջնագից։ Շատ նորմալ։ Դա մեր գործն է, մեր պարտքն է, մեր պարտականությունն է, որ լինենք մեր զինվորների կողքին, մեր հայ ազգի, ինչքանով հնարավոր է մենք կանգնելու ենք իրանց մեջքին ու օգնենք, որ հաղթենք։ Ու ինչ եք կարծում, հաղթելու են։ Հաղթելը հարաբերական է, բայց միանշանակ հայ ազգը այնքան հզոր է, այնքան կայուն է, որ միանշանակ հաղթելու ենք։ Մոտենում է։ Չէ, չի մոտենում։ Ձայնը լսվում է ակնհայտ։ Ձայնը լսվում է, բայց չի մոտենում։ Որ մոտենում ավելի է ուժեղանում ձայնը։ Ամեն ինչ լավ է։ Ամեն ինչ նորմալ։ Աստված ձեզ հետ։ Կզանք Երևանում, ճիշտն ասած, որտեղ երրորդ օրվանից իմացանք, որ շատ ընտանիքներ են գալիս Արցախից Երևան, դες ժամանակավոր մնում են մինչև որ պատերազմը վերջանա եւ ավելի ապահով լինի իրancs համար, բայց հետո հասկացանք, որ մենակ Երևանում չկա, սաղ մարզերում Տավուշում կանչեցինք, Լոռի գնացինք, հիմա էլ Գորիս ենք ու այտենց մեր զենքերը այդ են երաշտություն, երեխեքի հետ մանկավարժություն, արվեստ, որտեղ այդ իրանք տրավմայի մեջ են արդեն Մեկ քիչ իրանց առօրյան թեթևացնենք, գոնե զբաղեցնենք եւ տեսնենք ինչ է լինում։ Անն ինչ եք դրել։ Մայրան։ Ունեմ 9 երեխա, 7 տղա, 2 աղջիկ։ Սեպտեմբերի 27-ին սկսվեց պատերազմը, կռիվը։ Ես 28-ին տեղափոխվեցի հիվանդանոց, այդ օրներին, ինձ կանչված օրը։ 28-ին մնացի հիվանդանոցում, այնտեղ օդային տագնապ էր։ Երեխաները ամբողջը ապաստարանում էին գտնվում։ 29-ին ես պետք է տեղափոխվեի կամ Ստեփանակերտ, կամ Երևան։ Իմ բուժքույրը ինձ այստեղ բերեց։ Մենք այստեղ ապաստան գտանք։
Տանեմ։ Ես Սոնան եմ Արզումանյան, ապրում եմ Գորիս քաղաքում, այստեղ հավաքվել ենք կամավորական աշխատանքի սկզբունքներով։ Փորձում ենք ամեն մեկս մեր ներդրում ունենալ մեր հայրենիքի պաշտպանության համար։ Աշխատանքը կազմակերպվում է ամբողջությամբ կամավորների միջոցով։ Մենք դասակարգում ենք սնունդը, դասավորում ենք, անցած ստանում ենք նոր ապրանքներ։ Մեր կամավորական թիմը հիմնականում կազմված է Գորիսի 15 տարեկան եւ ավել երիտասարդներից, ունենք նաեւ հարակից յուղերից եկած երիտասարդներ ու նաեւ ունենք շատ դրական կամավորներ, ովքեր եկել են Արցախից։ Հերթափոխով է, բայց նայած մարդ էլի, այսինքն ես կարող եմ 9-ին գամ, 9-ին գնամ, բայց կա կամավորներ, որ հերթափոխով են։ Արցախից եկած բնակիչները նախ առաջինը հաշվառվում են, հետո հաշվառումից հետո արդեն ըստ համայնքապետարանի տրամադրվում է սննդի ստացման ձևաթուղթը։ Ըստ ընտանիքի քանակի, ընտանիքի անձանց քանակի հավաքվում է համապատասխան սնունդը։ Ամենադժվար սահմանումը, ստեղ համեմատաբար հեշտ է, բայց ոչինչ էլի, նայած օրգանիզմի։ Ները խփալ են ծառը, տակրն, ծառին տակրի կա, ընդրեց տուալ, վալնան տուալ, տները մեջ, հատե փոսում է կտրած, սա են հիշքան ապակինել, դուր, ակուշկա, ինչ մանամ է, բոլորը թափվել։ Այդ ալիքից է վնասվել, այսքան հեռավորության վրա։ Մեքենաները բոլորը ալիքից, հատե բեկորն են։ Բեկորն են ասա, իրան ասա։ Անե բեկորն են, անե։ Սա բեկոր է։ Հասե բեկոր է։ Հասե բեկոր է։ Պողպատա էլի, չուգնա։ Անե բեկոր է։ Ստեղ ամենած շատ է, ես է մեջը լինա։ Ենենք հալ է տանը, առաջինի վիր խպալ են, ենենք հալ ներքեի մասն։ Հետո դրանից հետո բարձրացալ վերև։ Դասին քիշքան ստես մթեն ժամի 3-նա 4-նակի իմ չմ լիտ ժամեր են։ Հետո դրանից հետո երկորդը լահա ես իմ տեղաշորումս, տաղաս իրեն տեղաշորումը վերջ լիտի լահա պարկելն մի 10 րոպեից հետո նորից հատե զալպը վերտուալ են, են հիշքան հիլիկա, շուշեկա, բոլորը թափվել է մեր վրա։ Կինս ենա բալի թիմը։ Վնասվել է։ Դուրը եկալա կպալ տվաճակատին, երկցալ։ Աշարկը պիտի ճանաչի, որպեսզի մեղքն էս ժողովուրդը։ Հիշքան է, էսա 30 տարի արդեն է այդ պատերազմի մեջ։ Այսօր կլինի, վաղը կլինի, 5 տարից հետո, 4 տարից հետո,
վերջը մենք ենք չէ մարդ, մենք ենք ուզում ապրենք։ Մենք ենք ուզում ազատ ապրենք։ Կախված, մենք ուզում չկախազնիկ ձեզնից այ մարդ, ինչ կոզում ուզանակ։ Հեսեք դուք ձեզ համար ապրեցիք, մենք էլ մեզ համար ապրենք հանգիստ։ Ես հարվածից ասենց եղել։ Դե, իհարկե, սա։ Բայց վերանորոգելու եք։ Բա ոնց։ Այն մարդկային կորուստն չլինի, այն մնացածը փայտա, քարա, ինչ մանամ, երկաթա, դա բոլորը կառուցելի է։ Վաղը պետք է մի թորնիկս ամուսնացած լինի 11-ին Կիրակի օրը, այսպես աստվածվալ։ Ամեն ինչը լոշում, որ պետք է ամուսնանա, այն ապոստելը, մենա իմ չեմ որ կողմի է։ Մեր այս երիտասարդները, մեր այս արտի խոցը, ես հավատում եմ, որ դրանք շատ ուժեղ են, դրանց դեմ խաղ չկա։ Արտիվի ճոտ է, քիչ ուզում մեկ կարում չում, ոչ չի հավատամ, տես քանի հազարավոր, քանի պետությունից եկած կարում չին դրանց հաղթին։ Եվ ոչ մեկը չի պատկերացնում, որ այդպիսի երիտասարդներ կնի։ Ուրախությունից կարում չում, աշկերս դե ոչ չես։ This is your host, Eric Akopyan of CivilNet, and we are honored to be joined today by world-famous sociologist Georgi Derlugyan, who's a lecturer and a professor at NYU Abu Dhabi, a man who I've had frequent exchanges with, and I can say if you're not learning from him, you're not listening to him. It's great to have you on our show. Thank you. Obviously, you're not a military expert and you're not a political expert. So what I want to talk to you about is about the sociological aspects of the war. One of the things that has struck me is in the past 22 days, the way this society has responded to the war on a social scale, in the sense that you've had almost everyone do their part on some level to the extent of their ability. Food being gathered, refugees being housed, almost everyone went on cue to do things, almost like bees in a bee colony, without ever being told. You know, my 14-year-old who grew up in the United States is at a post office, you know, boxing food. How do you explain this reaction and the way this society has reacted to this war? Well, the stronger the external threat, the stronger the internal solidarity. This was postulated by French sociologist Émile Durkheim more than 100 years ago. Apparently it remains true. You can see the opposite actually in many Western societies, you know, where the threat doesn't seem to be very much present and the internal dissent or internal strife is at almost frightening levels now. So in a very ironic sense, Armenia is, inside Armenia, is one of the safest places and most relaxed. You know, that this is that proverbial place where you don't need to lock your car. You know, that wallets probably would be returned, especially now. But this comes at a very terrible price. And that price has the name of genocide, right? You know, so this is a post-genocidal nation. It's a very dire, you know, God forbid anybody, you know, survive such experience. But what could be worse than going through another genocide? So this is what is happening, you know, and this is why we direly need this solidarity, you know, because this is a dark hour, you know, everything is in balance. So this is not just the pandemic killing people, which it is doing. You know, that this is a threat of existential extent to the nation.
which brings it together, which brings together people in the diaspora. I think it also brings the worst in some people. That there are people, of course, who try to leave. I know that there are cleavages in families, and this is actually normal. When mothers are afraid to lose their sons, for good reason. When sons are trying to escape control of their mothers. But I also see a lot of resolve. So many people who say, and that includes myself, I could have moved out. I'm not from Armenia. I'm only 1/4 Armenian, if you want to discuss that in such terms. Only one of my grandfathers, from whom I inherited the last name, was an Armenian. However, in face of such adversity, many people say we stay, and we stay together. And as a sociologist, I would say that it's actually, as long as this place exists, and it will exist while there are people, and they're prepared to fight, this is a comfortable place actually to live, and to be an old man. That's quite fascinating. One of the things that has struck me is the virulence of this Turkish, Azeri, Armeniophobia. I guess it's a fairly new term. In the way, obviously, social media always brings the worst in people in what you see. But I've worked in American politics for 30 years, and I've dealt with, sat down with, seen the worst kind of racist, generally white people in the United States, and even the most virulent of them will never tell you we want to kill all black people. They will never say we want to, kill every last Mexican. They will say they should go live somewhere else. I don't want them next to me. There is a almost pathological sense to this. The great Persian poet Hafez had a line about the words we speak is the house we live in. What house do they live in that they think like this or say things like this? First of all, let's not overextend the argument. You started by saying something very important. Social media brings out usually the worst in people. So this is not an exhaustive picture. Fortunately, we know that in Azerbaijan there exist such courageous people as the writer Akram Aylisli, and there are others. Many of them are in emigration. The same applies to Turkey even more. We know that there are other Turks. And in fact, it's not for nothing, that Erdogan loses elections in the biggest Turkish cities. It's not necessarily that they are nicer people, but he has lots of opponents domestically. Which also shows, that both Aliyev and Erdogan need to mobilize the people with less certain identity, the people who are marginal between village life and city life. People in city life are people who are comfortable in cities. They're citizen, that's it. They are much more relaxed about religion or anything else. Peasants in villages actually are also quite relaxed about religion, simply because these are daily rituals. They do what their parents, the grandparents, everyone around them are doing. There are many people who are in a limbo space between village and big city. This began in Turkey in the 1960s and 1970s. This is what had happened in Europe, actually. But in Europe, it passed in the 19th century largely unnoticed, because people were also leaving not just for big cities and becoming their proletarians or workers. They were leaving for colonies. They were going to Canada or Australia and becoming something else there, much more comfortably. Here, there are so many Turks from inner Anatolia. We have these demographic processes, we have the data, moving, if they can, to Istanbul, but if they can even better, they would move to Germany, of course, because this would be a big city. Happens also to many Armenians, who move to either Russia or California. In Azerbaijan, it went more dramatically. Let me remind you, there used to be, in Soviet times,
400,000 ethnic Armenians in Azerbaijan, right, at least. What actually happened was a massive population exchange. There were rural Azeris living in Armenia, and there were mostly urban Armenians living in Baku and Kirovabad, which is now Ganja. So what happened to the apartments of those people? The Armenian Azeris probably, their houses were abandoned, because they were rural and nobody was much interested in this very difficult land. In Azerbaijan, actually, they were in Baku, there were some of the best apartments. Armenians, occupied good positions. And by the way, it's an interesting argument, that, look, Armenian refugees, there are so many from Azerbaijan. Where are they? They're not in camps. They're all around. They found their way. They were professionals. They had commercial skills. They were good Armenians who found their way somewhere in the world. And that's a separate story, for Bakinci Armenians, to maintain their solidarity, to remember who they are. But what happened to Azerbaijani refugees, I don't think, this is simply because Azerbaijani propaganda likes to parade the misery of their refugees, but these people had few skills, not much human or other capital, and many of them are in very difficult situations. However, some of them, and that's a very good and nasty question, many of them moved into the apartments of Armenians. So as I maintain contacts with some of my Azerbaijani classmates, old friends, so they used to joke bitterly in the 1990s that gold hands left, gold teeth. These people, rural people with gold teeth, moved in. That the city, which boasted some of the most interesting jazz festivals in the Soviet Union back in the 1950s and 60s, right? That city is orientalizing, massively. One of Azerbaijani refugees, and there are Azerbaijani top refugees, so men who used to have a big position in Soviet Azerbaijani government, he emigrated with the words to his family that we are not going to stay with these people in this city any longer, it's unsafe. So what is happening, that I think, these kind of migrants from rural area are not quite sure in their own identity. The world looks quite hostile to them because they have very few tools to negotiate their entrance into this world. This is happening, of course, among Muslims in Europe as well. It's very difficult to help them, and in a situation like Azerbaijan or Turkey, not many people, not many government agencies are even helping. However, they can be mobilized. They could be very angry. They could be very angry at many things, and that anger could be channeled. External enemies. But the best enemy, in a sense, is the enemy which is external and internal, both, kind of devil among us, so they are lurking somewhere, so they are, why such massacres? Massacres usually occur, or pogroms, against the people you fear. Like Jews used to dominate the world, so that was the Jews everywhere. Look, the Wall Street are Jews, the Soviet government is mostly Jewish in the 1930s, so this was the view of the Nazis, that they control the world, we are heroically fighting, and if we don't eliminate them, they would eliminate us. So this picture of the world. So I don't want to overstate the argument, however, the very dire conclusion, which kind of suggests itself, is that we observe something which is not unlike the 1930s interwar Europe. And this anger could be mobilized for many different purposes. People could turn religious. When life sucks, people could go on drugs, could become criminals, but they also could go on pogroms. Yeah. One question that has dominated the war, and it's much of its coverage, has been the issue of these mercenaries being brought in to fight for the Azeri side, these jihadist mercenaries, and which leads to my question about
you have an opponent in this case that has a military budget that is 6 times more than Armenia's, on average, if the numbers are accurate. 3 times the population. In today's battlefield, it controls the air because of the drones, which is vital in any war if you want to advance. It's got the complete, utter integration and backing of the 2nd biggest army in NATO. Turkish special forces on the ground. You have all of those advantages and you need jihadist headcutters. What is the rationale? What does that tell you about their mindset that they would use people of that kind? Very difficult to reason for the people who are so different from you. So what we observe, it's actually a general rule. We can deduce if there is any battle plan or any diplomatic plan from piecing together the action. So what might be the plans of Washington or Moscow? In this case, why would you need these jihadis who are probably not technically sophisticated? Maybe just a psychological threat. Exactly, that these are not even ordinary Azerbaijanis. These are people who have the experience of Aleppo. And one of the possibilities, if they fail to take, say, Stepanakert, turn it into another Aleppo, destroy it, engage people in street battle. And for these, you would need to know the expendable, cheap military. We see it actually being used in Libya, in Syria, or so-called proxy wars. That the people for whom you have no responsibility before your own citizen. Because it was quite obvious that Armenians have the skills and the spirit, and they have good weapons of the late 20th century vintage. Right? So those drones created a new situation on the ground and in the air, which is very tragic, which is very much watched around the world, as I understand, by military experts. But distance war never captures ground. It can destroy, but then there still will have to be infantry going on. And if there is any Armenian infantry left, they will fight back ferociously. So in order to overcome that and suffer casualties and discard those casualties as to wild beasts, you need expendable, cheap allies from the third world, where the human life is valued very little. But you also probably use them as scare tactics, that these are beasts. These are not ordinary soldiers, so they are coming for ethnic cleansing. Because essentially, the aim of this campaign is ethnic cleansing. Of course, nobody really needs Armenian minority in Azerbaijan. Right, so that's the best guess I could offer. My last question touches more on the war, and for more than 3 weeks now, this sort of the citizen democratic army, which is Armenia's army, of every teacher and taxi driver and 18-year-old and 19-year-old, and from frankly all classes. It's a very democratic army. The Prime Minister's son is at the front. The Deputy Prime Minister's brother is at the front. Has been involved in probably the heaviest fighting in Europe since World War II, just in sheer scale and the weaponry used. This is nothing compared to the 1990s Yugoslavia or the war in Karabakh in the 1990s. And I think contrary to the beliefs of most people, or expectations of most people, not only has this army, for the most part, held its own up until yesterday, when they obviously clearly retreated from some areas, has essentially wiped out the armor of the other side up to the 70th, 80th percentile. Now, if you see Azeris advancing now, they advance in buses and trucks and things of that nature. It's not even in tanks and APCs anymore.
How do you explain this resistance when most other armies would have folded long ago? Oh, we live through a very special moment, so this is very much like Battle of Britain. Never so many oaths, so much to so few, to so few. And they feel it, and they must feel it in the battlefront, that they have support of all Armenians all around the world. They must also feel that they would be very welcome back home, that there will be a lot of support, and we will need to show this support to many families, because there are grieving families already. There are 700 dead. That's just the ones accounted for. But you're right, so the behavior of Armenian army, or Armenians army, the Artsakh army, and the government agencies, was exemplary. They're quite honest, so to the extent, that what is possible in wartime situation, they admit their losses. They are not trying to dump them like the enemy somewhere secretly. They admit that this is huge hardship. And frankly, it takes a miracle, and they're performing a miracle, that the defenses did not collapse in the first days. So now, of course, this is another very dire moment when, after 3 weeks of fighting, they must be resupplied. And we have 2 roads, as you remember, and people must go in and go out. There is, I don't know to what extent, air domination by the enemy, because at this point, Armenians direly need anti-aircraft weapons. It doesn't take a military expert to tell you. And however, as long as there is a possibility of holding the positions, I think Armenians are prevailing, simply because there are not so many, but they are far more committed. All military experts agree on that, that Armenians are outgunned, massively outgunned and outnumbered, but the quality of soldiers is very high. And this is exactly because, as you mentioned, this is an interclass alliance within a nation. This is very different, by the way, from Azerbaijan, which is a petrostate. It's essentially a monarchy. Its father and son have been holding to power since 1969. With a few years during Perestroika, when they were out of power, and then Aliyev comes back. Apparently all the oil wealth, even Azerbaijani official statistics, which are always very suspect, that they're embellishing their situation, but even that shows a huge gap between a chosen few, very few, who are extremely wealthy at the top, and the rest, which is pretty much like any post-Soviet republic, that the oil wealth did not trickle down there. And this is one of the reasons why they need this war. Well, Professor Derugian, thank you for joining us. It was quite enlightening, our conversation was. I appreciate you joining us. This is your host, Eric Kopian, ՍիվիլՆեթ. Thank you for joining us. Բարև, ես Լիկա Զաքարյանն եմ ՍիվիլՆեթից եւ այժմ գտնվում եմ Ստեփանագերտի նկուղներից մեկում, որտեղ ահագին մարդիկ են թաքնված։ Ամսի 27-ի առավոտից տեղափոխվալու նկուղ 3 երեխաներիս հետ։ Ամուսինս մինչև ամսի 1 աշխատալահացի փուռում, այս լույսերի գազի պատճառով մի առժամանակ մնացալ եմ մեզ հետ, նորից էլի աշխատանքի է։ Ես իմ ընտանիքովս մարդկնիկ 3 երեխա է, ստեղ եմ քլանուկում, ամսի 27-ից մինչև այսօր ստեղ եմ։ Երեխաների հետ մի քիչ ճիշտ է դժվար է, բայց ինչ անենք, հանդուրժում ենք։ Նեղումը երեխաների վեր դպրոց չկա կամ դուս չնկյամ։ Հա, պահին շատ անընդհատ դրսերում խաղանեն, դե մի քիչ ապասնի ամս թողում դրսերում։
Մի քիչ հեռանման։ Վերտիսն կյամ կարում չսփռնից։ Դե ինչ այն։ Մտածալ չէ տեղափոխվեք միգուցե ավելի ապահով տեղ Հայաստան։ Չէ, հազար չէ։ Իսկ երեխաներն էլ չեն ուզալ, դաժե մաշինը եկալ ավեր պիտի տեղափոխվեին, փոքր քլացնիլա վերում կոզում չենք։ Մնացանք ստեմանավան մանեն։ Տրահետիլացիալա տակություն ատվա, и վնդացա ուզաչուն, всё։ Դիե մնացանք ստե։ Քանի հոգ ունեք կիսում նկուղը։ Մի 35 հոգի։ 35-ից 40 հոգի լե։ Մեջի։ Այդքանի մեջին մնաք 3 հողային է դա всё։ Ձեզ մոտիկ ունիք առաջնագծում։ Հա, ախպերս են ամարտակել առաջնագծում։ Դե բարիկաններ շատ ունեն, բայց հիմնականը ախպերս դեռ պակասն մեր գյուղում պաշի չտեղափոխվա։ Խաղաղություն ալինան ուրիշ պիտի զգամ, լավ այն է։ Իսկան անդա զոհերից հետո կարիք չունք վեր հաղթինք վեջ։ Սկոմանք վեր հաղթալա անանք։ Ամենաշատը ինչ նսկարոտում քո ամեն օրերից։ Գնամ դպրոց, դասեր սովորեմ, դուրս կամ բاب։ Ամեն քրեքինամ չես։ Որովհետև կռևա։ Բախում ես դուս կես հայատ։ Հա։ Ինչան։ Վերթխին։ Պավուկ ես ունկացս արել։ Հա։ Նամ պավուկ ես ունկաստո։ Ինչ կոյիս այս մեր զինվորներին։ Ոզում իրանք առողջինի, երջանիկ ու շուտ վերադառնա իրենց մորը։ Welcome to CivilNet. My guest today is the photojournalist Gilad Sareh. He's from Israel and he's currently in Stepanakert in Nagorno-Karabakh covering the ongoing war. Thank you, Gilad, for joining us. Thank you for having me. So you have spent several days in the area and you've been documenting through images and stories the aftermath of the war. What is your insight of the situation there? So actually I'm here since very few days after the beginning, over 2 weeks already. And for me as someone that actually worked in the region for a long time and document the life in Karabakh for over 5 years, it is very hard to see the situation, to see the peaceful city and the villages that I've been before just empty and most of the people left, houses that destroyed. It is very hard, you know, because the place before, as I know, was very nice and peaceful, and right now it is a war zone. Okay, so if we have to talk about more the relations between Armenia and Israel, we know that the situation, the relation between the two countries is pretty tense because there is the issue of cluster bombs in Azerbaijan. According to Amnesty International, the Armenian government and Karabakh government is using cluster bombs, which is banned under the Convention on Cluster Bombs. And experts of Amnesty International revealed that these munitions came from Israel, and Israel is arguing that there is no use of there is a lack of evidence to justify a hearing on whether the arms are used for war crimes against Armenia. You have been on the ground and you're on the ground, and as a journalist, I guess you have noticed yourself, have you noticed themselves those cluster bombs? And in this case, what would you say about Israel's involvement in this conflict? So right now, as I'm here, I'm just documenting whatever I see. If it's a use of rockets or missiles, cluster bombs, whatever, I'm not an expert of weapons. I can just document what I see here. If there is a use of Israeli cluster bombs here, it is very sad. But at the moment from here, it is hard for me to just, you know, clarify such information. I'm here just to show what is really going on inside.
And for the people here, yes, when you see a building that's hit by a cluster bomb, this is a very bad. It's a bad feeling to see that. It's a bad feeling to talk with the people. And I hope that it is not an Israeli, but there is a chance that yes. So, Armenians always felt close to the Israeli people because of the shared experience of genocide and the Armenian genocide committed in 1915 by Ottoman Turkey and the 1945 Holocaust against Jews by Germany. But of course, I guess, obviously, as you said, you're not a politician, you're not a political expert, you're not a military expert. However, what do you think about the support of the Israeli government to Azerbaijan? Is it an indicative that for states, not only Israel, but in general, that for states profit counts more than human lives and ethnic cleansing more than values and morality? So, first of all, the connection between Armenians and Jews is not only about the shared history. Of course, there is a feeling of close relation sometimes when you meet people and they can understand what is being, the under threat for your entire life. And also the border situation in Israel and the border situation in Armenia is very similar. Living under threat is a very problematic situation, and growing up like that make people sometimes, feel more connected with people that share the same experience. But as for the connection with Israel and Azerbaijan, there is a lack of information in Israel. Many people think that Armenians have a problem with Israel, that Armenia supports Iran against Israel. But that's just because they never visited Armenia or Artsakh. The connection of Armenia and Israel is supposed to be better, supposed to be stronger, but the lack of oil, I guess, make Israel connected more. The lack of oil in Armenia make Israel connected more with Azerbaijan because Israel used about 60 or 70% of the oil in Israel is coming from Azerbaijan. So, it's not about the shared experience. It's only about power and money. And this is very sad because at the end, people in Israel think that Armenians hate us, but they don't know that Armenians really love us. And even now, when I'm here during the war and there are these talks of use of Israeli weapons in the war, people still welcoming me. I know there is like a bit more tense conversation with people sometimes, but most of people still have no problem with me being Israeli. They just ask me, maybe you can make a change in your country. And I hope it's possible, but at the end, we are not only sharing history, we are sharing a lot of culture issues, if it's hospitality and stuff like that. So maybe we need to develop more tourism here from Israel, and that will help the situation to be better. So let's talk more about your work, your job on the ground. And I wanted to ask you that, so you documented through images, and I said pictures, and also short stories, captions with your images. What is the most striking experience or memory that you have those several days you spent in Karabakh? I think one of the most powerful moments was on one of the very first nights when I heard a very strong explosion, very loud one, very close to me, and I just left. It was in the middle of the night, and I stopped the car with a few guys that just look for where is the house to see if someone is inside. And we drive around the city until we found the house, and they ran inside. Nobody been inside, but until the moment that there's the realization of empty house, the feeling was so
scary because you don't know what you will find inside. You don't know if it's just someone that injured or someone that died, if there are babies inside or family or just old people. You don't know, and this is a very, very powerful moment when you realize that nobody injured. The house is damaged, and you feel, okay, oh, it's just the house. It's not just the house, it's a lot of memories. It is the life of people, it's the trauma they will carry for a long time, and their neighbors will carry for a long time. But I think that if I will look into the most powerful memory I have in my 5 years of documenting Karabakh, it's the first feeling, the first visit. When I came here on the first time, I believed that I'm going into a war zone, very dangerous place, that everyone here is carrying Kalashnikov, and I might be robbed. I don't know. That all was based on propaganda that was available in the internet. And once I stepped in and I crossed the border, I found so nice people, and everyone stopped the car that we drove, feed us with food, let us drink vodka, eat honey or cheese or whatever they had on the table at the moment. And I just realized that this is a very kind place that just suffered from dehumanization for over 2 decades back then, and understanding that there are so nice people living in the situation where everyone believes that they are criminals actually made me come back again and again and again. And a bit before the war started, I almost published my photo book about Artsakh, and everything escalated. And for me, you know, it was the moment of realization that maybe these 5 years was the most important project I made as a photojournalist, because I could document the reality in this place before the war. And if someone ever will tell me, look, these people are brutal, these people are criminals, these people are separatists, I will never have any doubt with my truth that they are just the kind people who try to survive day-to-day life. In your book, you just talked about this project, Pictorial Project, your book. Will you, I mean, your plan was to show the peaceful part of the region and the peaceful part of Karabakh and its people. Will you, but from peace now we switch to despair. Will you add this to your book, in your book? What Yes, you've been experiencing? Definitely. I think that the war here and the life before together as one story is just another story of a place that people just, you know, one day woke up into a disaster just because someone else want to have the power, just because someone else want to get a cheaper pipelines or gas lines or whatever, and those people who just live their peaceful life and, you know, grow everything in their garden, just one day woke up and maybe some of them lost everything already. I know people that I document their life as a teenagers, and they lost their life during the war. Of course, I have to share this because this is part of the reality here. And one of the most important, I think, one of the most important part of the story is that my friend told me once in a village, you know, Gilad, I born in the USSR. I don't know what is the freedom. My son born in the free Artsakh, and he will never understand what is a cage. And I think this is part of the story. The way that people are fighting now is a survival war. It's not any of, you know, gaining more power, gaining more land. It's just let us live, because the feeling of everyone here that I talk with is if we
if we will lose this war, we will lose our life, and this is part of the story. You know, I could see some of the people that are in the front line as a teenagers, and I realized that that's one of the other things that we are very similar in Israel. We all to serve in the military when we are 18, and we also lost, everyone in Israel lost some family member during a war or during, you know, a terror attacks. And that's another similarity that I just realized we have right now, you know, as countries. Yeah, it is part of the story, and I hope it will be short war, because I can see the tragedy is already here, and so many people already left, and so many people, by the way, in both sides, they are suffering from that. The families that lose their children, they don't really, it doesn't matter if you are Azeri or Armenian. You lose someone, and they will never come back. So I hope it will finish fast. And then last question, why do you keep staying in a war zone, in a conflict zone? It's became dangerous. Every day it's even more dangerous. Why do you keep staying there? As a photojournalist or documentary filmmaker, you want to capture the moment as is, and if it's dangerous, it's part of the work. At the risk of your life? The risk, yes, in different places there are different risks, and yes, I know that I'm here, you know, like, so the other day I had a missile just a few meters from the place I stand, and this is part of being a photojournalist. If you want to show the truth to the world, you have to be there. You have to, you know, speak from what you experience and what you see, and not from what you get from inside when you are outside sitting and drinking coffee in a nice cafe. I also, you know, I also do all this work. I came here, I finance my flight, I came here without knowing if I will be able to sell some of the materials, and good people actually donated money and still donating to help me to document here. But at the end, I didn't think, okay, would I be able to cover the cost of what I'm doing here, or maybe I will lose my life, which is more dangerous. I just came here because I believe that this situation needs to be documented until the last moment possible. If I will see that there is no chance, but I have to leave, of course I will leave. But as long as I feel that the management of risk is kind of okay, I'm here. Okay, thank you very much, Gilad, for this talk. Thank you for having me, and I hope peace, or in the local language, Hararutyun, will come very fast. Thank you very much, Hararutyun. Thank you for watching us, and continue to follow CivilNet as we keep you updated on the situation in Nagorno-Karabakh.
Շարունակում ենք ուղիղ միացումը, Հայաստանի վարչապետի որոշմամբ Արցախ է գործուղվել քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի 9 հոգուց բաղկացած խումբը տեսչական մարմնի ղեկավար Գեղամ Շահբազյանի գլխավորությամբ։ Գործուղման նպատակն Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության ջոկատների հետ համատեղ Արցախի բնակչությանն այս դժվարին ժամանակահատվածում անհրաժեշտ օգնություն տրամադրելը, ինչպես նաև համատեղ ջանքերով հումանիտար աշխատանքներում ընդգրկված լինելն է։ Այսօր կայացել է Շանհայի համագործակցության կազմակերպության անդամ պետությունների գլխավոր դատախազների հերթական տարեկան առցանց նիստը, որին մասնակցել է նաև Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Նիստի օրակարգում քննարկված հարցերի շրջանակում Դավթյանը մասնակից երկրների դատախազներին ներկայացրել է նաև Ադրբեջանի կողմից Հայաստանի և Արցախի դեմ սանձազերծված ագրեսիվ պատերազմի ընթացքում ադրբեջանական զինված ուժերի կողմից կատարված խաղաղության և մարդկության անվտանգության դեմ ուղղված հանցագործությունները։ Հանրապետության նախագահի նստավայրում այսօր հյուրընկալվել են արցախցի մի խումբ երեխաներ, ովքեր Արցախի Հանրապետության նկատմամբ Ադրբեջանի կողմից սանձազերծած ռազմական ագրեսիայի հետևանքով ժամանակավորապես ապաստանել են Հայաստանում։ Հանրապետության նախագահի աշխատակազմը Երևանի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի հետ համագործակցությամբ արցախցի երեխաների համար ժամանցային միջոցառում է կազմակերպել։ Ներկայացումից հետո երեխաներին նաև նվերներ են փոխանցվել Հանրապետության նախագահի ներողություն աշխատակազմի կողմից։ Այժմի լուրերն այսքանն են, ես ձեզ հաջողություն եմ մաղթում և առաջարկում եմ դիտել տեսանյութ, որը պատմում է մեր հայրենակից կամավորների մասին, ովքեր այս օրերին պաշտպանիչ ցանցեր են հյուսում առաջնագծի համար։ Այստեղ կոնկրետ այսօր հիմնականում ցանցեր ենք պատրաստելու, մի քանի պարտի արդեն ուղարկել ենք, պատրաստել ուղարկել ենք, սա արդեն հերթական պարտիան է։ Փորձում ենք ինչով որ հնարավոր է օգտակար լինենք, մինչև որ այս չարիքը մի օր ավարտվի։ Տարբեր մատերիալներ են լինում, միշտ չէ որ նույն մատերիալներ լինում, եւ գնում ենք ցանցեր, հատուկ ցանցեր։ Երբեմն մենք գնում ենք, երբեմն լինում են նաեւ բարերարներ, ովքեր որ օգնում են։ Հիմնականում սկզբնական շրջանում մենք ենք ձեռք բերում եւ սովորական այս տեսակ թափոնները փորձում ենք ամրացնել այնպես, որ տեսեք ցանցեր ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ ցանցեր ամբողջությամբ ծածկվեն։ Եվ այդպես մանրակրկիտ աշխատանքի իհարկե, բայց սիրով ենք անում, մեծ հույս ունենալով, որ պարտադիր ինչ-որ չափով սահմանին օգտակար ենք լինում։ Молодцы, Диана, даже уж мама накалвеет. Арак վերջը։ На селфи արեցի։ Ուֆ, класс։ Ես կոմը խիա է։ Կտորը սենց կեսով կապում ենք և երկու քար կապում։ Մեկ, երկու։ Կաղցեք կալիս եստեղ։ Չորորդ օրն։ Իսկ օրենքն է Դե այսօր հեսա 2 ժամը կլրանամ, բայց պիտի գնամ, որտեղ աշխատանքի։ Ինչի ծելիս, ինչ եք մտածում։ Դե ոնց բա օգնել պետք է, չի։ Երեխեքին։ Մեկ։ Ամենաթույլ տեղերը անկյունն Լավ երկար է դու ոտ ինչ-որ սպանոց։ Հա։ 35 րոպե։ 35 րոպեից հավաքում ենք արդեն։ Գնացվել աշխատանքները համակարգում։ Դե արդեն որերորդ սետկեն ենք պատրաստում, ցանցն ենք պատրաստում, հենց միշտ հերթափոխի մեջ են մարդկանց օգնել, ողորմել,
մի խոսքով ցուցումներ պետք եւ ամենակարևորը գրաֆիկ մենք միշտ վերջնաժամկետ ենք գնում որ անպայման տեղավորվենք որ աշխատանք անverջ չձգվի եւ մի ցանցի համար մենք ծախսում ենք մոտավորապես 2 ժամ շատ հաշիվ չկա եւ սա մեր ուժը մենք այս պատերազմին մենք ազգով ենք մասնակցում սա բանակի կռիվը չի սա գեներալիտետի կռիվը չի սա կառավարության կռիվը չի մենք ազգով ենք այս կռիվը տալի հենց դրա մեջ է մեր ուժը հենց դա է լինելու հիմնական պատճառը որ մենք հաղթելու ենք որտեղ այս պատերազմը ինչքանով հասկացանք ինքը երկարաշունչ է լինելու հաղթելու նա ով դիմանալու է մենք ոնց որ թե պատրաստ ենք դիմանալու ոնց է ոչ թե ոնց որ թե հաստատ որտեղ գնալու տեղ չունենք Ճարտար գնեց, մերոն խփեցին ինքնատիվ։ Ինքնատիվ է, թե խմբագրական։